Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք ունենք երկու տիպի իրավիճակ, մեկը ամբողջական որակավորում տրվող դասընթացնա, որի ավարտին տրվում է դիպլոմ, եւ որոշակի որակավորում դա պահանջում է լիցենզիա, եւ այո, այս պարագայում պարտադիր է, որպեսզի կրթական ծրագրի լիցենզիա ունենա հաստատությունը, մասնավոր լինի դա թե պետական։ Եվ ունենք կարճաժամկետ կրթական ծրագրեր, միջև 6 ամիս տևողությամբ, որոնք պահանջում են ոչ թե լիցենզիա, այլ պահանջում են երաշխավորում։ Այսինքն բոլոր կարճաժամկետ ծրագրերը, որոնք որ տվյալ ծրագրի շրջանակում պիտի անցնեն, կարծում եմ, որ պետք է գրանցված լինեն երաշխավորված ծրագրերի ռեեստրում, որը նախարարությունը վարում է։ Եվ պիտի ասեմ, որ մեր քոլեջներն ու ուսումնարանները շատ ակտիվ կարճաժամկետ ծրագրեր են նաև իրականացնում բոլոր ոլորտներում, եւ իհարկե նշված բազան մենք ունենք, եւ կարող ենք այդ համագործակցության փորձը կա աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ, կարող ենք այդ բազան նույնպես տրամադրել գործատուների, որպեսզի ավելի հեշտ տեղի ունենա կրթական ծրագրի ընտրությունը։ Հիմա եթե ձեր ասածից ելնեմ, այդտեղ էլ ուրիշ հարց է ծագում, դուք ասացիք, որ մենք ունենք ծրագրեր երաշխավորված մինչև 6 ամիս, բայց որոշման մեջ ինչի է գրած մինչև 5 ամիս։ Տեսեք, կարող են կարճաժամկետ, օրինակ, կան գործատուներ, մեր նախկին փորձից ելնելով մենք ուսումնասիրել ենք, որ ինչ օրինակ խոհարար աշխատելու համար մինչև 3 ամիս վերապատրաստման որոշակի դասընթաց անցնելու հետո մինչև 5 ամիսը նշանակում է 10 օրից սկսած կամ մի ժամից սկսած մինչև 5 ամիս։ Բայց եթե մեր երաշխավորված ծրագրերի մեջ կա մինչև 6 ամիս, եւ երբեմն տեսականորեն կարող է անհրաժեշտություն առաջանա 6 ամիս ուսուցում անել, ինչ ենք 5 ամիս նախատեսում։ Քանի որ մենք թողել ենք այդ հարաբերությունները գործատուի եւ գործազուրկի միջեւ, այսինքն գործատուն պետք է ընտրի իր կազմակերպությունը, հասկանում եմ, թե կան կրթական հաստատություններ, որոնք պարտադիր չի 6 ամիս լինի, բայց այդ եմ ասում, մենք ասում ենք միջ, մենք չենք ասում պետք է գնաս 6-5 ամիս սովորես, ասում ենք միջև 5 ամիս կապված ծրագրի գործատուի եւ այլնի եւ այլնի։ Բայց հիմա մենք եկանք, թե որտեղ մարդը պետք է սովորի։ Հիմա պարզվեց, որ կամ մկու հաստատություն, ոչ թե կամ, այլ մկու հաստատությունում կամ ամբողջական ուսումնական ծրագիր, դա ուրիշ թեմա է, այսինքն մարդը պետք է գնա, ընդունվի, կիսամյակներով սովորի եւ այլն։ Այս մեր թեմայի հետ առնչվում է Տիկին Անդրեասյանի հիշատակած երաշխավորված ծրագիրը։ Հիմա Տիկին Անդրեասյանն ասում է, որ այդ երաշխավորված ծրագրերը մինչև 6 ամիս են։ 6 ամիս նշանակում է կարող լինի մի օր, 2 օր, 3 օր, 10 օր, 1 ամիս, 2 ամիս, 4 ամիս, 5 ամիս, որը մենք ծածկում ենք, բայց եթե ծրագիր կա, որ լիարժեք 6 ամիս, 5-րդ ամսին մենք այդ մարդուն ասելու ենք ստեսություն, մենք քեզ հետ էլ գործ չունենք։ Պարոն վարչապետ, ուղղակի պարտադիր չի, որ Տիկին Անդրեասյանի ասած 6 ամսվա ծրագիր համապատասխանի գործատուի պահանջի։ Շատ լավ, ասում եմ, ես չեմ ասում պարտադիր, բայց եթե մենք ունենք երկու դեպք, ինչ են գրում, եթե մեր երաշխավորված ծրագրերը մինչև 6 ամիս են, ինչ են գրել 5 ամիս։ Կարող ենք 1 ամիսն էլ ավելացնել։ Չէ, եթե ունեք բացատրություն, տվեք այդ բացատրությունը, եթե չունեք բացատրություն, օրինակ ակնհայտ է, որ պետք է լինի մինչև 6 ամիս։ Գործատուն ուզում է 2 օր թող լինի 2 օր, ուզում է 10 օր թող լինի 10 օր, բայց եթե ծրագիրը 6 ամիս է, պիտի այդքան խոսում ենք, որ մեր պետական ծրագրերը պետքա սինխրոնիզացնենք։ Մեր երաշխավորված ծրագիրը 5 ամիս է, 6 ամիս է, մենք ասում ենք միջև 5 ամիս։ Այսինքն մենք ասում ենք, որ համեցեք, մի ճշտում անեմ, պարոն վարչապետ, միջև 6 ամիս, որը չի ներառում 6 ամիսը, այսինքն 6 ամսից սկսած կարող է արդեն որակավորում տալ, արհեստագործական ծրագրեր տան, կան 6 ամիս տևողությամբ, ինքը կարող է լինել 5 ամիս 20 օր պայմանական, օրինակ։ Շատ լավ, հասկանում եմ, ինչ է կռիվանում, չեմ հասկանում, ասում եմ, եթե մեր ծրագրերը միջև 6 ամիս են, ինչ են գրել միջև 5 ամիս։ Հիմա փոխանակ ասեք կամ տվեք բացատրություն, որ ես դադարեցնեմ ես քննարկումը, կամ ասեք շատ լավ, կդարձնենք 6 ամիս։ Հիմա եւս 3 ժամ կքննարկենք, 5 ամիս մի օր էլ կա, 5 ամիս 2 օր էլ կա, 6 ամսից մի օր պակասապես չի գրել, շատ բարձ հարց եմ տալիս, կամ եթե 6 ամիս չի ասեք, 5 ամիս է, չքննարկեք։
Շատ լավ հաշվի առելով են հանգամանքը, նաև պարոն վարչապետ, տեսեք, մենք այսպիսի մի կետ էլ կա, եթե գործատուն չէր կարողանում գտնել որևիցե ծրագիր, մենք պետք է դիմենք ԿԳՄՍ-ի մեր գործընկերներին, ասենք, ասեք մեզ կրթական են հաստատությունը, որտեղ գործատուն չգիտի, թե որտեղ պետք է ուղարկի վերապատրաստման։ Այս ծրագիրը մենք համատեղ քննարկումների արդյունքում ենք արել, հիմա եթե 6 ամսվա այդ ծրագրի պահանջը կա, կարող ենք մինչև ստորագրելը 6 ամսվա։ Տեսեք, ես չեմ ասում 6 ամսվա ծրագրի պահանջարկ կա, ես երկու նախարարի հարց եմ տալիս եւ պատասխանների մեջ գտնում եմ մի ամսվա անհամապատասխանություն։ Հիմա կամ այդ մի ամսվա անհամապատասխանությունը բացատրեք, ես դադարեցնեմ, կամ էլ համապատասխանեցրեք ձեր պատասխանները իրանք։ Դուք նույն երկրի երկու տարբեր նախարարություններ եք, չէ՞, տարբեր երկրներից չեք։ Նույն երկրի, ասում եմ, մի ամսվա անհամապատասխանություն կա։ Սա գիտեք ինչի համար եմ ասում, որ երկու ամիս հետո գալու եք, այս չզեկուցող հարցերի փաթեթում բերելու եք մի հատ որոշման նախագիծ ու առաջարկելու եք, որ 5 ամիս բարերը փոխարինել 6 ամիս բարերով, որովհետև դեպք կա, որ մարդը վերջում պետք է սերտիֆիկատ ստանա։ Եվ դա իրան պետք է, որովհետև մարդը պարզ հարց կտա, լավ, այսքան սովորում եմ, վերջում մյա թուղթ տվեք, որ այստեղ սովորել եմ։ Մենք իրան պետք է ասենք, գիտեք ինչ, քանի որ կառավարության 2024 թվականի բանի հունվարի 24, հունվարի 11-ի, չգիտեմ, ինչ գիծ ՎԿ կետ որոշման մեջ մենք գրել ենք 5 ամիս, դու 5 ամիս սովորի առանց թղթի, բանի գնա քո գործերին։ Հետո մարդիկ սոցիալական ցանցերում գրելու են, հարցազրույց են տալու, ուղիղ եթեր են մտնելու, եւ այս փաթեթում հայտնվելու է մի հատ որոշման նախագիծ՝ 5 ամիս բարերը փոխարինել 6 ամիս բարով։ Ու մենք սրա համար կես ժամ ուղիղ քննարկում ենք։ Հիմա համաձայն կամ բացատրեք ինձ եւ հանրությանը, կամ ասեք, որ գրում ենք 6 ամիս։ Կգրենք 6 ամիս։ Շատ լավ։